չեք մեկնել։ Նախ, սիրելի լրագրողներ, սիրելի քաղաքացիներ, մեզ ուղիղ եթերում կամ հետագայում լսող սիրելի հայրենակիցներ, մեր երկիրը հայտնվել է աղետալի վիճակում։ Եվ այս աղետալի իրավիճակը ենթադրում է, որ պետք է իրականացվեն հրատապ գործողություններ կանխելու համար մեր պետության վերջնական կործանումը։ Այսօր մեր հայրենիքի մի շարք բնակավայրերի բնակիչներ ուղղակի կանգնած են տեղահանման վտանգի առաջ։ Բայց պատմության մեջ սա բացառիկ տեղահանում է, որովհետև ստացվում է, որ խաղաղ պայմաններում Հայաստանի իշխանությունների կողմից հայ մարդիկ տեղահանվում են իրենց բնակավայրերից։ Այսինքն մինչև հիմա մեզ հայտնի է, որ հայերը տեղահանվել են եւ բնաջնջվել են թուրքերի կողմից։ Հիմա առաջին անգամ հայերը տեղահանվում են Հայաստանի իշխանությունների կողմից։ Եվ ընդ որում դա իրականացում է առանց որևէ թղթի, առանց որևէ պայմանագրի, առանց որևէ իրավական ակտի։ Ուղղակի մի հատ ճանաչված պետության ճանաչված նախարար, որը ճանաչված է քրեական գործերում իրեն ներկայացված բազմաթիվ մեղադրանքներով, գնում է հայկական բնակավայրեր ու հայտարարում է մարդկանց, ասում է, մինչև օգոստոսի 25-ը դուրս եկեք ձեր տներից։ Մեկը չի հարցնում դրան. Որտեղ է դա գրած։ Ինչի համար ես պետք է իմ տնից դուրս գամ։ Ինչ ա եղել։ Ինչ կարգավորում գոյություն ունի։ Եթե դա նոյեմբերի 9-ն է, այդ ճիշտ հակառակը։ Նոյեմբերի 9-ը ասում է, որ գոյություն ունի Լաչինի միջանցք, որի նկատմամբ Ադրբեջանը ունի անվտանգություն ապահովելու պարտավորություն եւ ռուսական խաղաղապահներ, որոնք պետք է երաշխավորեն այդ անվտանգությունը։ Սա է միակ իրավական կարգավորումը, որևէ այլ բան գոյություն չունի։ Եվ այս իրավիճակում ուղղակի սпасել, թե երբ են մեզ յուրաքանչյուրից հանելու մեր տներից Հայաստանի մյուս քաղաքներից, մյուս բնակավայրերից, ուղղակի անթույլատրելի է։ Եվ պետք է իրականացվի, ես խնդրում եմ մեր քաղաքացիների աջակցությունը, նոր շարժում, որը պետք է կոչվի անկախության շարժում։ Այն պետք է սկսվի 2022 թվականի օգոստոսի 23-ից, Հայաստանի անկախության հռչակագրի ընդունման օրվանից, և պետք է ավարտվի սեպտեմբերի 21-ին, Հայաստանի անկախության ընդունման օրը։ Այսինքն սեպտեմբերի 21-ին ամենաուշը Նիկոլ Փաշինյանը այլևս չպետք է լինի Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Ուրեմն իմ ձեռքի տակ է այս փաստաթուղթը։ Այն կոչվում է հռչակագիր Հայաստանի անկախության մասին։ Այս փաստաթուղթը ընդունվել է 1990 թվականի օգոստոսի 23-ին առաջին գումարման Գերագույն խորհրդի կողմից։ Այս փաստաթուղթը անփոփոխելի փաստաթուղթ է։ Այսինքն հնարավոր չի գոյություն չունի որևէ մարմին, որը այս փաստաթղթի մի տառը անգամ փորձի փոփոխության ենթարկել։ Սա մեր պետության հիմնադիր փաստաթուղթն է, սրանով հիմնադրվել է գոյություն ունեցող Հայաստանի Հանրապետությունը։ Այս փաստաթուղթը նաև հանդիսանում է Հայաստանի իրավական հիմքը, մեր սահմանադրությունը, իր նախաբանում հղում է անում անկախության հռչակագրի։ Այսինքն չի կարող լինել որևէ օրենք մեր երկրում, որը հակասի անկախության հռչակագրին։ Հիմա ինչ իրականություն մենք ունենք։ Ազատ երկիրը, ժողովրդավարական երկիր, ազատ խոսք, եւ հնարավոր են գտնվել մարդիկ, օրինակ Նիկոլ Փաշինյան, Անդրանիկ Քոչարյան, Վիգեն Խաչատրյան, չգիտեմ, Գուրգեն Արսենյան, Խաչատուր Սուքյասյան, մարդիկ, ովքեր կարծիք ունենան, որ կարող է Արցախը լինել նաև Ադրբեջանի կազմում, մարդ են, կարող է նաև այդպես են մտածում։ Ազատ խոսքի դարաշրջանում ամեն մարդ կարա ունենա ազատ կարծիք եւ դա արտահայտելու հնարավորություն։ Բայց այդպիսի մարդիկ, այդպես մտածող մարդիկ երբեք Հայաստանում ոչ հիմա, ոչ 100 տարի հետո, ոչ 200 տարի հետո Հայաստանում որևէ հանրային պաշտոն զբաղեցնելու իրավունք չունեն, որովհետև Հայաստանի Հանրապետությունը ստեղծվել է
որպիսի Արցախը միավորվի Հայաստանի հետ։ Այս պետությունը դրա համար է ստեղծվել։ Մեր անկախության հռչակագիրը իր հերթին հղում է անում Հայաստանի Գերագույն խորհրդի եւ Լեռնային Ղարաբաղի ազգային խորհրդի 1989 թվականի համատեղ որոշմանը, որը նախատեսում է Արցախի միավորումը Հայաստանի հետ։ Եթե որևէ պաշտոնյա Հայաստանում այլ կերպ է մտածում, նա այս երկրում պաշտոն զբաղեցնելու իրավունք չունի։ Կարող են լինել մարդիկ, ովքեր մտածեն, որ ցեղասպանություն տեղի չի ունեցել, դες բան չկա։ Կարող են լինել մարդիկ, բայց այդպիսի մարդիկ այս երկրում երբևէ պաշտոն զբաղեցնելու իրավունք չունեն, որովհետև այս պետությունը ստեղծվել է, որպեսզի հետևողական ջանքեր գործադրի Օսմանյան կայսրությունում եւ Արևմտյան Հայաստանում 1915 թվականին հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման եւ դատապարտման ուղղությամբ։ Սրա համար է ստեղծվել այս պետությունը։ Հիմա երբ որ մենք համեմատում ենք Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, նրա գործունեությունը անկախության հռչակագրի հետ, ստացվում է, որ Հայաստանում իշխանություն գոյություն չունի, այսինքն այս պետությունը, որը ստեղծվել է այս խնդիրների լուծման համար, չունի իշխանություն, որը լուծում է այս խնդիրները։ Այսինքն Հայաստանում հիմա իշխանություն գոյություն չունի, հետևաբար դրա դեմ չի կարելի պայքարել որպես իշխանության դեմ պայքար, որպես ընդդիմության գործողություն, կամ մի հերոսակախումբ, մի թշնամախումբ, որը զավթել է մեր պետության իշխանությունը եւ այն թշնամաբար ծառայեցնում է օտարների շահերին։ Ընդ որում այդ իշխանությունը զավթել է խաբեությամբ,